Խաղի մասին կարևոր երեք միավոր շարժվում ենք առաջ, շնորհավորում եմ մեզ բոլորիս, մեր երկրպագուններին, մենք առջևում ենք, միավորներով մենք առաջի տեղում ենք, դա նշանակում է, որ մենք դա պետք է մեր ձեռից բաց չթողնել, դրա համար լավ աշխատանք է պետք, լավ պատրաստվել է պետք, որ կարանանք միշտ վերևում լինենք. Այսօր մենք ցույց տվենք, որ փորձառու թիմ ենք, ընդմիշմանը մենք հասկացանք, ինչ պետք է անել երկրորդ խաղակեսում, 15 դոպե մեզ հերիք էր անեինք են փոփոխությունները և թիմի մեջ, և անհատական աշխատանքի մեջ, և մի քիչ խաղը փոխեցինք, ունեցանք համբերություն, ունեինք վստահություն, այդ համբերությունը, վստահությունը և փորձը մեզ այսօր տվեց երեք միավոր. Չեմ կարծում, որ ԲԿՄ-ն մեկ-մեկ զարմանում են, որ կամ սյուրպրիզ են համարում, կամ մտածում են, որ պետք է լինի մեծ առավելություն. ԲԿՄ-ի հետ չեմ կարծում այդպես, ԲԿՄ-ում լավագույն ֆուտբոլիստներ են մեր Հայաստանում, լավագույն ֆուտբոլիստներն են ջահել հավաքված ԲԿՄ-ում, լավ թիմ է ու դա նորմալ է, որ վտանգ են ստեղծում, դա նորմալ է, որ գոլ են խփում, շատ ուրախալի է, որ ունեն այդ վստահությունը ու այդ պայքարը, այդ դուխը, որ նման թմերի դեմ առաջատար պայքար են, հավասարի դեմ ու սա մեր հայկական ֆուտբոլն է, ես շատ ուրախ եմ, որ կարում են դիմադրել, այո, հաշիվը մի քիչ բան է, բայց ընդհանուր խաղը չէի ասի, որ ինչ-որ շատ մեզ զիջեցին. Մենք փորձի հաշվին, համբերության հաշվին կարացանք հասնենք հաջողության, բայց էպիզոդներով շատ լավ խաղում է ԲԿՄ-ն, նշանակում է, որ իրանք ճիշտ ուղու վրա են, ճանապարհին են, իսկ մենք մեր ճանապարհով կգնանք առաջ. Փոփոխություններ արել ենք, էլի ենք անելու ռոտացիա, որ մենք կարողանանք թիմի ներսում մրցակցությունը պահենք, շանակելու ենք այդ և սխեմաների մեջ փոփոխություն անել, և մետնակային կազմի մեջ փոփոխություն անել, դա բերում է մաքսիմալ մոտիվացիա և մաքսիմալ մրցակցություն։ Ունի տվյալներ, ճիշտ է շուտ է, բայց ես կտամ հնարավորություն, պարզա դժվար է իրա համը, բայց դա նորմալ է, ես որպես մասնագետ հասկանում եմ, որ ավել չի կարելի իրենից սպասել, կամաց-կամաց կավելացնի, կամաց-կամաց տեղ կտանք, կմտածենք մեր ջահելների մասին, մենակրաչը չէ, ես էլի հետևում եմ մեր առաջին լիգայի խաղերին, մեր երկրորդ թիմի, և կարող է և մոտակայքում էլի ինչ-որ մի ֆուտբոլիստ վերցնենք, էլի աշխատենք իրենց վրա, կամաց-կամաց առանց վրազելու, իրանք շատ ջահել են, ինքը շատ ջահել է, կամաց-կամաց կմոտիկացնենք, խաղացնենք, դուր է գալի ինձ իրա հրաչի հոգեբանությունը, պինդա, վստահը, չի վախենում, աշխատասեր է, պրոֆեսիոնալ է, շատ լավ բաներ ունի, որ տենում եմ ապագա, տա ասված իրեն առողջություն, լավ տղայա, լավ ֆուտբոլիստ է, և ԲԿՄ-ում ունենք մեր ֆուտբոլիստները, որոնք ուրախացնում են, ընդեղել են աջգրանցում, աշխատել, համբերել, և իրենց կտենանք մեծ ֆուտբոլում։ Այո, անպայման։ Չեմ կարա շագիրները բաց են ոնց, բայց անպայման կունենանք, կարող է սխեմայի մեջ չունենանք փոփոխություն, բայց մեկնակային կազմի մեջ կունենանք փոփոխություն, ես այդ աուրան, այդ դրայվը, այդ կրակը պ
պահում եմ այդ փոփոխություններով։ Պետք է պայքարեմ ոչ միայն մրցակցի դեմ եւ իրար մեջ, որովհետեւ բոլորը ցանկությունն է խաղալու, իսկ խաղալու համար պետք է պայքարեմ։ Այսօր ունեինք Լուկաս, որ բացակայում էր, այսօր ունեինք Բուչնև, իրանք դեղին քարտերը շատ են իրանց, 4 հատ Բուչնևը ունի, 4 հատ Լուկասը ունի, դե մենք մեր դատավորներին շատ լավ հասկանում ենք ու արդեն ճանաչում ենք, որ չգիտեմ, թե իրանք, թե կողքիս, թե ինչ-որ մեկը հուշում է, որ մեր դեղին քարտերը ոնց որ են բեսպլատնի բանը էլի, արխային տալիս են, ոչ դրա համար բանը պետք մուծել իրանց, տալիս են էլի, հավաքում են էլի, ամեն կոնտակտը ժոլտի է, այդ էլ մի տակտիկական աշխատանք է, չգիտեմ ով աշխատում, չեմ կարա ասեմ, բայց աշխատանք տարվում է, ենք ան դեղին քարտ ունենք, ենա տունը լիքը դրած ասեն, շարել եմ, ինչ կա մերոնց տվել են այդ կա, շարում եմ, այսօր էլ, ենա դեղին քարտերը տվեն, ինչի համա տվեն, խի տվին, ում էին արցրե, ով էր ասե, չգիտեմ, տալիս են էլի, դրա համար բացակայություններ կա, դեպլեն սկսի արդեն աշխատելը, վնասված կուներ, կամաց կամաց էլի, ունա ամեն ինչը, չգիտեք, մեր դեմ աշխատում են, մենք էլ ուշադիր ենք, որ նենց անեն քիչ վնաս են մեզի, ու սենց, եթե դուք նկատի ունեք պոզիցիոնի ֆուտբոլի, այո, մենք պատրաստ ենք, շատ գրագետ, շատ կարգապահ ԲԿՄ-ն պաշտպանվում էր, զոնաները աշխատում են երկրորդ խաղակեսին ավելի շատ փակեն, մի քիչ դժվարություն կա, բայց այդ էի ասում, որ մեր համբերությունը տվեց իրեն արդյունքը, մենք կարողացանք ջարդել այդ պաշտպանությունը ինչ-որ մի տեղ, բայց ընդհանուր առմամբ լավ փակում էր ԲԿՄ-ն։ Դուխի վրա, դատարի ժամանակ, պետք է մտածենք, վերլուծենք, տենանք էլ որտեղ են մեզ խանգարելու, որ կարողանանք դեմները առնենք այդ ամեն ինչի, որ խանգարողները քիչ լինեն, մեր արդյունքները ավելի բան լինի, հա, տենանք որտեղից է քամին փչելու, այնտեղ կարողանանք փակենք, շատ ենք մտածում, որտից կարա քամին փչել, ամեն տեղից բան է էլի, թողում է, պետք է դրա վրա աշխատենք, ուրիշ, շնորհակալություն։